Be careful. Thank you. Be sure to note Thursday, June 15th on your calendars. It's the date of the Australian cinematic release of the Armenian Genocide movie, The Promise. As a community, it's so important that we get out and watch this movie on the opening weekend. Don't wait until the following weeks to come. Take your friend, take your neighbour, and take your work colleagues, and then return to watch it again and again the following week. The opening weekend of any commercial movie is very, very important. It is this gesture that ensures the movie stays in theatres for longer. So let's all help educate the public about the Armenian Genocide and the Turkish denial of it. Հունիսի 15-ից կինոթատրոններում ցուցադրվելու է հայազգի բարերար Քրքորյանի միջոցներով նկարահանված The Promise խոստումը ֆիլմը, որը կար ժամանակահատվածում աշխարհով մեծ ճանաչում գտավ։ Ֆիլմը մի մեծ սիրո պատմություն է, որը սակայն նկարահանվել է Եղեռնի օրերին, որի միջոցով աշխարհին ցույց ենք տալիս, թե ինչպես մի ցեղախումբ, վայրիկ մի ոհմակ, որ մենք թուրք ենք կոչում, փորձեց բնաջնջել, փորձեց ոչնչացնել հայ ժողովրդին, սակայն աստվածային հրաշքով մեր ժողովուրդը կրկին վերապրեց, կրկին հարություն առավ եւ ապացուցեց իր հավատքը եւ միասնականության ոգին։ Հետևաբար, սիրելի ավստրալիահայ հայրենիներ, մեր կոչն է ձեզ, որպեսզի գնաք եւ դիտեք այս հիասքանչ ֆիլմը, ձեզ հետ տանելով ձեր ընկերներին, լինե հայ թե օտար։ The Promise ֆիլմը հայոց ցեղասպանության մասին գխոսի։ Եվ այս ֆիլմը բարձր որակով պատրաստված ֆիլմն է, որ լավագույն ձևով այս նյութը, ցեղասպանության նյութը հանրության կներկայացնի։ Հետևաբար այսօր եւս մենք պիտի ուզեինք քաջալերել ձեզ, որ այս ֆիլմը դիտեք եւ ոչ թե միայն դուք դիտեք, այլ նաեւ քաջալերեք ուրիշները, ձեր հարազատները, ձեր բարեկամները եւ մանավանդ ոչ հայերը, որովհետեւ այս ֆիլմը դիտեն եւ իրազեկ լան մեր պատմության, թե 100 տարիներ առաջ ինչ պատահած էր մեր ազգին կյանքի մեջ։ Ես կհավատամ, որ այս ֆիլմը լավագույն առիթը կներկայացնի մեզի ցեղասպանության նյութը հանրության հետ, ոչ հայերու հետ խոսելու։ Կարևոր ֆիլմն է եւ կքաջալենք ձեզ բոլորդ, որ այս ֆիլմը դիտեք։ The world is at your feet, Mikhail. Do us proud. You're going to become a doctor? Yes, it's my passion. Սիրելի հայրենակիցներ, ինչպես գիտեք, հունիսի 15-ին առաջին անգամ պիտի ցուցադրվի Քրքորյանի երկար ժամանակ սպասված խոստում ֆիլմը The Promise։ Կքաջալերենք մեր քաղաքի բոլոր անդամներին, որպեսզի ներկա լինեն այդ ցուցադրության եւ հաջորդող ցուցադրություններին։ Ոչ միայն իրենք անձամբ ներկա գտնվեն, այլ նաեւ հրավիրեն նամանավանդ իրենց օտար բարեկամներին, որպեսզի միանան իրենց եւ միասնաբար քաջալերենք այս շատ կարեւոր ֆիլմը։ Ինչպես գիտեք, շուրջ $100 միլիոն ծախսի է նայած այս ֆիլմը եւ մենք պարտավոր ենք իբրև հայեր քաջալերել, որպեսզի հաջորդող բեմադրիչներ նաեւ ունենան եւ արտադրեն նման ֆիլմեր։ Կխնդրենք ձեզանից եւ կքաջալերենք, որպեսզի դուք եւս ձեր բարեկամներով, նամանավանդ ինչպես ասացի, օտար բարեկամներով ներկա գտնվեք թե բացման, ֆիլմի բացման եւ նաեւ հաջորդող ցուցադրություններին։ Սիրելի հայրենակիցներ, քաղաքական մեծ մարտահրավերները հաղթահարած, հայի եւ ոչ հայի մասնակցությամբ ստեղծագործված բարձրորակ հոլիվուդային արտադրություն է The Promise ֆիլմը։ Արդարության հասնելու հեռանկարով այս ֆիլմը հայոց ցեղասպանությունը ապացուցած է որպես միջազգային իրականություն։
ոչ մի ճիգ չի խնայված, ոչ նյութական, ոչ էլ բարոյական։ Մեծ գործը արված է, մեզի կմնա կատարենք մնացածը։ Հունիսի 15-ից մեր ավստրալացի ընկերների, բարեկամների հետ միասին քաջալերենք այս վիթխարի աշխատանքը, հարգելու այս մեծ բարերարի աշխատանքը գործունյա մարմինը և մեր պարտքը կատարենք, մեր 1.5 միլիոն նահատակ սուրբերի անմոռաց հիշատակը։ Սիրելի հայրենագիտներ, Հոյիթա Ավստրալիո Գետրան Գոմիդեի գոմե գոչ կուղենք բոլոր համայն հայ ժողովուրդին, որ ներկա գտնվի խոստում Promise ֆիլմին, որ պիտի ցուցադրվի 15 հունիսին։ Կքաջալերենք, որ բոլորդ ձեր ներկայությամբ դիտեք այս ֆիլմը եւ ձեր հետ բերեք ձեր կորզագից ընկերները եւ ընկերները, որ դեղացիներ են։ Որ այս բոլորը ծանոթանան մեր ցեղասպանության պատմության եւ դեսնեն Թուրքիո վարած ժխտական քաղաքականությունը։ Շնորհակալություն ցեզի եւ գտեսնվենք մոդաբակային։ It's very dangerous for Armenians right now. I want to get you out of here. If it's not safe for me, then it's not safe for any of my people. What is the Associated Press doing here? Reporting on the war. The Armenian National Committee of Australia encourages all members of our community to watch The Promise. The release of this film is such a great step forward in educating the masses on the Armenian Genocide. Let's band together, stand united, and support this great initiative. Սիրելի հայրենագիտներ, վերջապես երկար սպասված Promise ֆիլմը պիտի ցուցադրվի Ավստրալիո մեջ հունիս 15-ին առաջին անգամ լալով։ Հետևաբար Ավստրալիո հայօգնության միության շրջանային վարչության եւ իր 4 մասնաճյուղերուն Սոսե, Արազ, Արաքս եւ Նայիրի անունով գուկամ գոչ ուղղելու ցեզ յուրաքանչյուրին, որքակ եւ քաջալերեք դիտելով այս ֆիլմը։ Ոչ միայն անտրանիկ ցուցադրությունը, այլ նաեւ անոր հաջորդող բոլոր ցուցադրությունները, ինչպես նաեւ պետք է եւ հարկ է հրավիրեք ձեր դեղացի բարեկամները եւ ազգականները եւ ընկերները, որբեսի կան եւ դիտեն հայ ժողովրդի ցեղասպանությունը արտացոլածող այս շատ կարեւոր պատրաստությունը։ Հետևաբար բոլորս կտեսնվենք հունիս 15-ին ֆիլմի անտրանիկ ցուցադրության։ Սիրելի հայրենագիտներ, մենք հաջող կտշկոենք, թե մեր ցեղասպանությունը օդար շրջանակներու մեջ ներկայացնող որակավոր շրջապատկերներ չենք պատրաստած։ Ահավասիկ, The Promise-ը, որ 15 հունիսին պիտի ցուցադրվի առաջին անգամ լալով Սիդնեի մեջ, մեծ արիտմն է մեր բոլորին, որպեսզի ներկա գտնվենք մեծ թիվերով սույն շրջապատկերի ցուցադրման։ Սակայն չմոռանանք նաև մեր բարեկամներուն, հատկապես ավստրալիական շրջանակներուն եւ այլ շրջանակներու մեջ քաջալերել, հրավիրել եւ մեր հետ բերել շրջապատկերի սրահները, որբեսի խորներամ գերբով անոնք ներկա գտնվին եւ ունգընտրեն ասկանչելի շրջապատկերը։ Ուրեմն 15 հունիսին եւ անոր հաջորդական շաբաթներուն կքաջալերենք ձեր բոլորին համաշխարհային շրջանային վարչության կողմէ եւ մեր բոլոր մասնաճյուղերու կողմէ, որբեսի քաջալեր հանդիսանակ այս ասկանչելի առիթին։ Հունիս 15-ին Ավստրալիո մեջ առաջին անգամ լալով պիտի ցուցադրվի The Promise ֆիլմը, որ կպատմի ցեղասպանության մասին։ Ավստրալիո հոմետմենի շրջանային վարչությունը գոչ կուղե բոլոր ավստրալահայության, որբեսի քաջալերեն սույն ֆիլմի ցուցադրությունը, իրենց հետ ինտերակցելով իրենց բարեկամները, որբեսի ծանոթանան մոդորեն հայ ցեղասպանության մասին։ AYF Australia, its chapters and its members encourage you all to go and watch the Promise film. It is highly important that the Australian Armenian community backs the film and takes its non-Armenian cousins, friends and relatives to support the film, especially on other weekends other than opening weekend. It is a strong educational tool and we wish that this is a way that we can speak to the greater community. Go out and watch the Promise film.
have to get us out of here before there's no time left. I was told that you organized an escape route. How can I help? Խոստումը սկիզբն է եւ այսօր կհավաքվենք որովհետեւ դարձյալ խոստանանք կխոստումը որ մենք կդարած ենք երեք այսօր եւ պիտի շարունակենք կդարել նաեւ վաղը այսինքն պիտի հիշենք եւ պիտի բանջենք խոստում շարժանագարը որ այսօր արդեն սկսած է դարասփռվել աշխարհով մեկ պիտի հասնի նաեւ Ավստրալիա Այն խոստումը, որը սկսած է արդեն 102 տարիներ առաջ, խոստում, որ մենք պիտի շարունակենք այսօրվա սերունդը, հայկական բարեգործական ընդհանուր միության անունով կքաչարենք բոլորը եւ նաեւ բոլոր ձեր ընկերները հավաքեցեք ձեր դրացիները, ձեր բարեկամները եւ շրջանակը եւ փորձեցեք երթալ անտրանիկ ցուցադրության, որտեղի պիտի ունենա հունիս 15-ին Ոչ միայն հունիս 15-ի առաջին ցուցադրության կքաչարենք նաև որ դուք միշտ հաջող քրեթե ամեն օր այնքան որքան դրամատրելի է շարժասրահներուն մեջ ներգայանակ եւ դիտեք որովհետեւ անգամ եւս բոլորս միասին որպես հայություն փաստենք որ մեր ներգայությունը ժամանակավոր չէ այլ հավիտենական է եւ պիտի շարունակվի որովհետեւ տշնամին այս բարակային թուրքը գիտնա եւ ճանչնա ցեղասպանությունը որովհետեւ Վերջին հաշվով մենք կարողանանք իսկապես արժանանալ այն ճանաչումին ոչ թե միայն որպես ճանաչում, այլ նաև որպես հատուցում մեր բոլոր իրավունքներուն եւ ինչու՞ չէ նաև հողերուն։ Հաջողություն կմաղթենք այս բարակային բոլոր այն գործունեություններուն, որ դեղի պիտի ունենան այս իմաստով եւ պիտի շարունակվի այս խոստումը մինչեւ որ իրականություն դառնա բոլորիս համար։ Շնորհակալություն եւ գուհուսամ որ կհանդիպենք շարժանագարի սրահներեն ներս եւ կվայելենք նաեւ ոչ թե միայն շարժանագարի գեղեցկությունը, պատմությունը, հուշը, այլ նաեւ միասնապար մեր խոստումը կվերանորոգենք։ The AGBU Sydney chapter encourages all its members and the entire Armenian community in Australia to support The Promise, the movie. We encourage you all to get out there during its opening weekend, the 15th, to fill those cinemas with as many people as possible. Get out there and watch the movie more than once. Organize outings with your friends, non-Armenian neighbors, and work colleagues. We need to be present in the cinemas for more than this weekend, for many weekends to come. Dear fellow Armenians, The Promise is a great opportunity to introduce general audiences and the wider community to the Armenian Genocide. We must all support this historic film and use this important medium to educate the many people who are unaware of this most tragic event. As Principal of Gosson College, I'm proud to say that our teachers and high school students will be attending the opening screening of The Promise on the 15th of June. So let's all vow to keep the promise and support this important film. We will build a future together. We vow to keep the promise. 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 We vow to keep the promise.